Եսի իմ կառուցածների մեջ ամենամեծ դպրոցն է։ Ինչ թվում է Հայաստանում էլ երևի ամենամեծ դպրոցն է։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրով վերակառուցում է Աբովյանի համար 2 վթարային դպրոցը։ 2022 թվականի ապրիլին, այսինքն սկսվել են քանման աշխատանքները։ Տևել է մոտ 6 ամիս։ Հիմա մենք սկսել ենք արդեն հիմնանորոգման աշխատանքները։ Սա սեյսմիկ անվտանգության ծրագրով կառուցվող ամենամեծ դպրոցն է։ 1000 աշակերտի համար է նախատեսված, աշխատանքները կատարվում են որակով, ժամկետներում, ուրեմն ոչ մի թերի բան չկա։ 1969-ին կառուցված վթարային շենքին փոխարինելու է շատ ամուր շինություն, նշում է Աշխեկը։ Խամքար բետոնից է հիմքը, 1 մետր լայնությամբ, հետո դրա վրա դրվում է հիմնային հեծանները և բետոնացվում է 25 տասի բետոնով։ Երկհարկանի շենքը բաղկացած կլինի 4 մասնաշենքից, կունենա մի քանի վերելակ հաշմանդամություն ունեցող երեխաների համար և անհրաժեշտ բոլոր պայմանները, որ ունեն 21-րդ տարի դպրոցները։ Երկրորդ, երրորդ և առաջի մասնաշենքերը դա դասարաններ են, ադմինիստրացիան և մնացած օժանդակ սենյակներն են, իսկ 4-րդ մասնաշենքը մեծերի և փոքրերի սպորտ դահլիճներն են։ Դպրոցի շինարարության համար ներդրվել է 3 միլիարդ 580 միլիոն դրամ, կառուցման ժամկետը 30 ամիս է։ Այս պայդրությամբ շինարարության տարբեր փուլերում են գտնվում 23 դպրոց, որոնցից 3-ը արդեն ավարտական փուլում են։ 23 թվականի առաջին կիսամյակում մենք ևս նախնական հաշվարկներով ևս մի քանի դպրոց կավարտենք շինարական աշխատանքները։ Ծրագրով կառուցվող 7 դպրոց արդեն իսկ շահագործվում է։ Սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրի շրջանակներում, որ իրականացվում է Ասիական զարգացման բանկի ֆինանսական օժանդակությամբ, այդ ծրագրի շրջանակներում ֆինանսավորում են բացառապես շինական աշխատանքները և այդ ծրագրի մեջ գույքի, դպրոցների գույքի համալրման բաղադրիչը բացակայում է։ Գործադիրը հիմնադրամին հատկացրել է 270 միլիոն դրամ, պահանջելով կառուցմանը զուգահեռ իրականացնել նաև դպրոցների անհրաժեշտ կահավորում։ Հաջորդ տարի շահագործման ենթակա 10 դպրոցի գույքի համալրման մասով հիմնադրամն արդեն զբաղվում է։ Ռոզա Խաչատրյան, Արման Թովմասյան, Մեր Կիրակոսյան, Լուրեր։